Վերջերս Facebook սոցիալական կայքում սկսել են հանդիպել կասկածելի էջեր, որոնք տարածում են ապատեղեկատվություն եւ քաղաքացիներից գումար շորթում։ Օրինակ այս էջը, կասկածելի անվանումով էջում տեղադրված է տեսանյութ։ Տեսանյութում հայտնի երգիչ Սերժ Թանկյանն է, որը խոսում է համահայկական հիմնադրամին գումար փոխանցելու մասին։ Սակայն տեսանյութի վերնագրի հատվածում անհասկանալի հայերենով գրված է «բոլորովին այլ բան»։ Բարև բոլորին, որքան փող է ձեզ հարկավոր հիմա, համարած ձեր կարիքների և ես կօգնեմ ձեզ որքան հնարավոր է շուտ։ Ձեր սրտով 200 000, 500 000, 100 000, 300 000 և այլն։ Այս գրառումը խմբում այժմ 10-ից 15, ավելի հավանական է, որ կհաղթի։ Գումարը կուղարկվի մեզ հաղորդագրություն ուղարկելուց 5 րոպե անց։ Խնդրում եմ մի անտեսեք դա, միգուցե սա ձեր հնարավորությունն է։ Ժամանակը սկսվում է հիմա, հաջողություն և օրհնություն ձեզ։ Հազարավոր օգտատերեր մեկնաբանությունների հատվածում գրում են գումարի չափը, որոշ դեպքերում նաև ծննդյան օր, ամիս և տարեթիվ։ Որոշ ժամանակ անց մեկնաբանություն գրող օգտատերը անձնական նամակով հաղորդագրություն է ստանում։ Իբր շահել է ինչ-որ գումար։ Հիշալ նամակին հաջորդում է ևս մի հաղորդագրություն, խնդրելով ուղարկել 10-ից 15 օգտատիրոջ։ Հետո օգտատիրոջը խնդրում են տրամադրել բանկային քարտի տվյալներ գումարը փոխանցելու համար։ Կարճ ժամանակ անց ոչ միայն չի փոխանցվում գումարը, այլ ընդհակառակը բանկային քարտից գումարն անհետանում է։ Նման եղանակով հապշտակություն կատարողները հիմնականում օգտագործում են հայտնի մարդկանց անուններ ու նկարներ, օրինակ Քիմ Քարդաշյան, Սերժ Թանկյան, Հենրիկ Մխիթարյան և այլն։ Քրեական ոստիկանության գլխավոր վարչության կիբերհանցավորության դեմ պայքարում մասնագիտացված ծառայողները ձեռնարկում են միջոցառումներ նշված էջերի օգտատերերի ինքնությունը պարզելու և էջերը արգելափակելու ուղղությամբ։ Այս պահին նմանատիպ մի քանի էջ փակվել է։ Հարգելի քաղաքացիներ, զգուշացեք տարօրինակ Facebook-յան էջերից, մի տրվեք հապկանքներին։ Իսկ եթե տուժել եք նման էջերի գործունեությունից, դիմեք ոստիկանության տարածքային բաժիններ։